Նկատի ունենալով ընդհանրապես երիտասարդության ու հատկապես համալսարանական երիտասարդներու կարևոր դերակատարությունը մեր ազգային եկեղեցական կյանքին ներս եւ այս գծով Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսության նախանցախնդրությունը երկրորդ տարին ընլալով Կաթողիկոսարանը քրիստոնեական դաստիարակության բաժանմունքին ու Տբրևանքին միացյալ ճիկով կգազմագերբե երիտասարդական խդացյալ դասընթացք։ Հիշյալ դասընթացքը գտնկրկե երկու շաբթվան վրա երկարող ասվածաշնչական հայ եկեղեցվո պատմության, միջ եկեղեցական, քրիստոնյա իսլամ երկխոսության, հայտադի, գենսոլորդի և ընկերապարևական բնույթ ունեցող նյութեր։ Ծրագիրին իրենց մասնակցությունը կբերեն Ամերիկայի միացյալ նահանգներեն և կանադային ժամանած համալսարանական երիտասարդներ։ Արդարև երկուշաբթի 5 օգոստոս 2019-ին Անտիլյասի մայրավանքին մեջ տեղի ունեցավ երիտասարդական խդացյալ դասընթացքին պաշտոնական բացումը։ Ներկայությամբ Նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին Կաթողիկոսին։ Դերունական աղոթքեն յետ հոգեշնոր դերզարև Վարդապետ Սարգսիսյան բացման խոսքով հանդես եկավ և ԱԲՀ հրավիրեց Վեհապար Հայրապետը ուղղելու իր հայրապետական պատգամը։ Նորին Սրբությունը ողջունելով երիտասարդներուն ներկայությունը Անտիլյասի մայրավանքին մեջ ասավ, որ չեր գրնար բարի կալուստ մաղթել դնեցիներուն, որովհետև Անտիլյասի մայրավանքը անոնց հարազատ տունն է, և անոնք Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսության մեծ ընտանիքին մաս կգազմեն։ Ան ասավ, որ քրիստոնեության համար ընտանիքը սրբություն է, և հետևաբար եկեղեցին մեր սուրբ ընտանիքն է։ Այս իմաստով Հայրապետը ընդգծեց, որ եկեղեցին սոսկ քարեղեն գարույցը չէ, այլ առաքելություն է, իսկ հայ ժողովուրդն ու հայոց եկեղեցին ընդելուզված են պատմության ընթացքին։ Վեհապար Հայրապետը նշեց, որ Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսությունը հոգևոր գետրոն է, և հետևաբար գետրոն է ոչ թե բարձ հասկացողությամբ, այլ այն առումով, որ մինչև օրս իր օջախին շուրջ կհամախմբե հայ ժողովուրդը, բանմը, որ մեզ կմղե ավելի նվիրումով ու կիդակցությամբ ծառայելու մեր ժողովուրդին, նշեց ան։ Հուսկ Հայրապետը խոսեցավ խդացյալ դասընթացքին ծրագիրին մասին։ Ան ասավ, որ ծրագիրը հստակ նպատակ կհետապնդե, և բացատրեց, որ հոն ներառված են ոչ միայն գրոնական, այլ մեր եկեղեցվո, ժողովրդին և ընդհանրապես ներգա անգերության հետ աղերս ունեցող նյութեր ու հարցեր։ Այս իմաստով Վեհապար Հայրապետը ասավ, որ եկեղեցին չի գրնար ինքզին քերու բահել ընգերությունը հուզող հարցերեն ու մարդահրավերներեն։ Ընգերության հարցերն ու մարդահրավերները մերալ հարցերն ու մարդահրավերներն են, ասավ ան ու շարունակեց, թե այս տարի ծրագիրին մեջ ավելի լայն դեր կգրավեն եկեղեցի ժողովուրդ փոխհարաբերության առնչված նյութերը։ Այն գիտելիքները, որոնք հոս պիտի ամպարեք, ձեր հետ ձեր համայնքները տանելով իգործ պիտի տնեք հավաքական բարորության, որովհետև գիտությունը ինքնագետրոն և ինքնանպատակ չի գրնարելալ։ Գիտությունը գենտատրե պատասխանատու վերաբերում և մասնակցություն, հանցնարություն ու նպատակասելած գործունեություն։ Այս գիտակցությամբ դուք կոչված եք մասնակից դառնալու մեր ազգային եկեղեցական կյանքին, եզրակացուց Վեհապար Հայրապետը։ ԱԲՀ տեղի ունեցավ մտերմիկ զրույց, ուր երիտասարդները Նորին Սրբության իրենց հարցումները ուղեցին և մտահոգությունները հայտնեցին Հյուսիսային Ամերիկայի մեջ մեր եկեղեցին ու ազգը հուզող հարցերուն գծով։ Հանդիպում են ետք Վեհապար Հայրապետն ու երիտասարդները միասնապար ունեցան իրենց կեսօրվան ճաշը, ուր շարունակեցին իրենց մտերմիկ զրույցը։ Նշենք, որ մասնակիցները իրենց օրը սկսան ծանոթանալով Կաթողիկոսարանի շրջափակը և այցելեցին սրբոց նահատակած հուշարձան, թանգարան, մատենադարան, Հայաստանի Հանրապետության 100-ամյակի նվիրված հուշագոտող, ինչպես նաև իրազեկ դարձան բաժանմունքներուն ճամփով Կաթողիկոսարանեն ներս դարվող աշխատանքներուն։